Այս շաբաթ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է Հանրապետության զորամասերից մեկը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը ողջունել է մարտական հերթապահության պատրաստվող անձնակազմին, մաղթել անվտանգ և զգոնծառայություն։ Սուրեն Պապիկյանը զինծառայողներին հորդորել է խստագույնս հետևել անվտանգության կանոններին, ինչպես նաև ուշադրությամբ ու բարձր կարգապահությամբ կազմակերպել ծառայությունն ու մարտական հերթապահությունը, հատկապես անբարենպաստ եղանակային պայմաններում։ Նախարարը հրամանատարական կազմին տվել է համապատասխան հանձնարարականներ և ցուցումներ, այնուհետև պաշտպանության նախարարն առանձնազրույցներ է ունեցել զորամասի սպաների հետ, լսել բարձրացված հարցերը, ներկայացրել զինված ուժերի բարեփոխումների ընթացքը։ Ավելի ուշ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը շրջել է Հանրապետության հարավարևելյան սահմանագոտում, հետևել մարտական հերթապահության ընթացքին, զրուցել դիրքապահների հետ։ Պաշտպանության նախարարը հատուկ ուշադրություն է դարձրել դիրքերի ինժեներական կառույցների հագեցվածությանը կացարանային պայմաններին։ Այնուհետև Սուրեն Պապիկյանն այցելել է զորամիավորման ենթակա ստորաբաժանումներից մեկի համար շենք շինությունների կառուցապատման տարածք, նախարարը շրջել է մասնաշենքերում, հետևել շինարարության ընթացքին, պատասխանատուներին հանձնարարականներ տվել, սահմանված ժամկետում աշխատանքներն ավարտելու և շինությունների շինարարական նորմերը պահպանելու ուղղությամբ։ Այսի երկրորդ օրը պաշտպանության նախարարն այցելել է մարտական հերթապահություն իրականացնող զորամասի ստորաբաժաններից մեկի մշտական տեղակայման վայր։ Սուրեն Պապիկյանը ներկայ է գտնվել մարտական հերթապահի համար շարված անձնակազմին մարտական դիրքեր ճանապարհելու արարողությանը։ Մենք պետք է արժանապատիվ կերպով մշտապես պատրաստ լինենք պաշտպանել մեր հայրենիքի ամեն միլիմետրը։ Ձեզնից լավ այդ ամենը ոչ ոք չի կարող պատկերացնել, քանզի հենց դուք եք այն առաջամարտիկները, ովքեր ամենօրյա անքուն հերթապահությամբ իրականացնում այս պատվավոր առաքելությունը և կոչումը։ Ես ուզում եմ ձեզ հաջողություն մաղթել, անփորձանք հերթապահություն մաղթել և ասել, որ մենք ձեր թիկունքում ենք, ձեր թիկունքը ամուր է և վստահ եմ, որ դուք էլ ձեր հերթին ամուր եք պահելու մեր հայրենիքի ձեզ վստահված սահմանի հատվածը։ Օրվա երկրորդ կեսին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եղել է նաև մարտական հերթապահություն իրականացնող մեկ այլ զորամասում, շրջել տարածքում, հետևել ծառայությանը մարտական ու ֆիզիկական պարապմունքների ընթացքին։ Զորամասում կատարած շրջայցից անմիջապես հետո պաշտպանության նախարարը հանդիպել է երկամյա ծառայությունն ավարտած ժամկետային զինծառայողների հետ, շնորհակալություն հայտնել բարեխիղճ ծառայության և զինվորական պարտքը պատվով իրականացնելու համար։ Սուրեն Պապիկյանը տունդարձին սպասող զինծառայողներին հանձնել է զինվորական վկայականները և պարգևատրել ժամացույցներով։ Ավելի ուշ պաշտպանական գերատեսչության ղեկավարը առանձնազրույցներ է ունեցել զորամասի սպայակազմի հետ։ Սուրեն Պապիկյանը լսել է սպաներին հուզող հարցերը, ներկայացրել գերատեսչության առաջիկա անելիքները։ Հաջորդ օրը պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտի, հետևել իրականացվող ինժեներական աշխատանքներին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանձնարարել է խիստ ուշադրության կենտրոնում պահել դիրքերի արդիականացման, վերազինման գործընթացը և ներկայացնել այն կարիքները, որոնք առաջնահերթ են մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումների ծառայությունը լիարժեք և արդյունավետ կազմակերպելու համար։ Այնուհետև Սուրեն Պապիկյանն այցելել է սահմանագոտում մարտական դիրքեր, հանդիպել մարտական հերթապահություն իրականացնող պայմանագրերին, գրանցին ծառայողներին, զրուցել ծառայության առնչվող հարցերի շուրջ։ Նախարար Պապիկյանը հորդորել է առավել մեծ ակտիվություն ցուցաբերել մարտական, ֆիզիկական և կրակային պարապմունքներին։ Օրվա ավարտին նախարարը շարունակել է առանձնազրույցները սպաների հետ, լսել սպայակազմին հետաքրքրող հարցերը և ներկայացրել այն անելիքները, որոնք իրագործվելու են առաջիկայում։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ